Հիմա ասեք, ով արշավ, բերո մեհով, թույլ տվեք էլ իրո, բավիլությանք։ Ես խոսում եմ, ես խոսում։ Պարոն Փաշինյան, խնդրանքը մեր խնդրանքը կայանումա մի բանում, որ մենք հիմա եկել ենք ստեղ հեչիպես 2500 հատ ավտո կա, Երևանից քնած ենք ստեղ, ոչ քնելներս գիտենք, ոչ էլ էլի լավ երկրորդ հարցի երկրորդ տողնա։ Մենք ներմուծել ենք հիմա մեքենան այս տարվա մեջ, հա։ Մենք պարտադրում են, որպեսզի մենք մուծենք այդ ամեն ինչը ամսի 30 միջև 1-ը, բայց դա ոչ ֆիզիկապես լավ չի հասկացա։ Միջև 31-ը մենք պետքա մեքենաները մարսազերծենք պարտադիր կերպով, այսինքն մենք այն օրենքը, որ գործում է 10 աշխատանքային օր ներմուծելուց հետո, այսօրվա դրությամբ այդ օրենքը չի գործում, ոնց որ հասկացա։ Ապա միրով պել, ճիշտ չես կազմակել։ Հա, ճիշտ չես ասում։ Միրով ասի ասեմ։ Ես կասեմ, ես ինքս կասեմ։ Ես կասեմ։ Իսկ եթե ես 10 օր չեմ ասում, տղեկ ջան, սաղս մի բան ենք ուզում թողեք, էլի կարում ենք ասել վարչապետ։ Չեղավ զուգահեռ, ես չեմ կարող։ Հիմա մեր ասածը, որ ասենք, այդ 10 օրը, որ հիմա ներկայացրել են մեզ, հա, այդ որ օրենքով տրվում է, այդ 10 օրը հիմա ասենք այսօր ամսի 26-ն է, չէ՞, 7-ը։ Ես 3 եմ ներմուծել մեքենան։ Ես 10 աշխատանքային օր հանգիստ ունեմ գալու ներմուծելու, քանի որ մեքենան այսօր եմ ներ, այս տարի եմ ներմուծել։ Բայց էդի որ պարտադրում են միջև դեկտեմբերի 31-ը մուծել, ամսի, այդտեղ որովհետև կարա կապ ունենան այս ամսի 1-ից, որովհետև օրենքը փոխվում։ Հիմա մեր խնդրանքը, պարոն Փաշինյան, մեր խնդրանքը հիմա ինչու՞ մա, պարոն ջան, մի լոբ։ Նախ հերթը շատ կատեգորիկ, շատ մեծ սխալներա հերթի մեջ գործում, էդի անցած։ Ես դա հաստատել եմ, գիտեմ, որ հերթեն ծախում։ Միրոպե ցավը տարնի, պարոն վարչապետ, միրոպե խփի։ Միրոպեն ժողովուրդ թողեք մարդ ավարտի, հիմա ասեք ինչ եք ակնկալում։ Մեր ախպեր միրոպե ակնկալում ենք կամ գոնե հնարավորինս գրուցի օրենքը, ով այսօր եկել է ասենք 10 օր տրամադրեք, կամ տաможնին թող կրուգլա սուտաշնի աշխատի։ Հա, կրուգլա սուտաշնի, բայց էդը մարդ են, էդ մարդիկ։ Հասկացա։ Խնդրանքը մեկը, որ կքննարկենք հիմա չէ, պարոն Փաշինյան, երկրորդ մասնակցը որ աշխատում է, ոնը երկրորդ մասնակցը հրամանով բաց է, ովայս ռեալնի չէ էլի սա։ Պարոն վարչապետի համար քոլորը առաջ ախպեր, ես մարտած մեր համար, վարչապետի համար ոչ մի չի քայլել։ Պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, ուղղակի խնդրում եմ, բոլորս այստեղ սպասում ենք մեր հերթին, որ գնանք վճարումներն անենք, մաքսազերծենք, բայց չի լինում։ Խնդրում եմ, եթե հնարավոր է, պարոն։ Դուք ինձ կանչեք, մեկ օր եք եկել ստեղ։ Չէ, եկել եմ ստեղ, չէ։ Ինչի համար եմ եկել ստեղ։ Մեր խնդրանքը։ Եկել եմ նայեմ ինչ ա կատարում։ Պարոն վարչապետ, եթե հնարավոր է, թող մի քանի օր գերած անաբերնված աշխատեք։ Եղբայր, նոր ասեց մարդը, հիմա հերթով նույն բանը կրկնեմ։ Մի բան, երկրորդ հարցը, պարոն։ Ուրեմն աջ ղեկով մեքենաներ թողեցիք, չէ՞, որպեսզի ներմուծեք։ Ոչ, աջ ղեկով մեքենաներ թողեցինք մտնի հա։ Վերասարքավորի, որից հետո կարա։ Վերասարքավորից հետո, եթե մեկի մի ֆիզիկական անձով ներմուծում ենք, աշ վերասարքորից հետո վերաստան, ճիշտ է։ Հիմա որ մենք ներմուծում ենք, մեզ կանտիների ծախսն է, ֆոբ հասկացություն կա դայագում արվում, նոր ասում ենք վերաստանաշկոր կատարվի։ Ինչի համար, եթե ես վերաստան վերաստան չեմ ունի, այդ հարցն է մեզ շատ, մենք շատ ուրախ ենք, աշխելով կան։ Եթե ինձ հիավ չի տարի կնեմ վերաստանաշկորեք, չէ, չէ, ճիշտ է կարող, որ օրենքը թողում է բանկ, բայց ինձ խիա օրենքը մստում մեջ է։ Համանակը մեկի ներկայացրին։ Ձեր հրամանով թե իմի ոչ կլի, շարժը մի հերթի ոչ կլի, իհարկե էլի հերթ են ծախում։
Ես ոչ մեկի ձեռից չեմ բռնել, ես բան չեմ կարող ասել։ Բայց ասեք այդ լսողությունը հետո՞ւմ է, այս ենթադրենք բանի դեկտեմբեր ամսին ինքան մեքենա ներմուծվել Հայաստանի չկան 2017-ին։ Բացի նա ասել են, դա մեր հայկական բանակավիճակն է։ Բայց այսօր է ծանոթացել։ Ես հերթը գոնե կարգավորեցի կամ երկու տեղ բացվի ասել։ Լսեցի ձեզ։ Ինչո՞ւ ասեցի լսեցի։ Իմա ինչ ական կամ եք։ Չգիտեմ մի ապենակի չկարտակ։ Հա։ Ժորջան, էսա կտնանք ինչա կատարել։ Այդ նա, իմա ոչ կտարելն է, պետք է հասկանանք ինչա ուշադրություն դարձնել։ Ժորջան, ինչա։